Սիրելի հայրենակիցներ, բարի երեկո։ Քիչ առաջ իմացա, որ մարդիկ լուրեր են տարածում, թե ես ինչ որ որևէ փաստաթուղթ եմ ստորագրել եւ որևէ կամ որևէ փաստաթուղթ եմ։ Ես միան որ ընդհանրապես ոչ մի կապ իրականության հետ չունի։ Դա ըստ էության ես այսօր իմացա նաեւ քիչ առաջ, որ հատկապես ադրբեջանական կայքերն են այդ տեղեկատվությունը տարածում։ Ես պաշտոնապես ասում եմ, որ այս պահին նախ որևէ թուղթ ստորագրված չի։ Ավելին, որևէ թուղթ չի նախապատրաստվում ստորագրման, որևէ թղթի մասին խոսակցություն չկա, և սա արվում է հատուկ, որպեսզի սահմանին կանգնած մեր զինվորի դիմադրությունը թույլատրեն։ Հայկական ինչ որ ազգանուններով մարդիկ մանիպուլացնում են, տարածում են եւ դրանից ես էլի պաշտոնապես ասում եմ, թուղթ չեմ ստորագրել, որտեւ եթե ստորագրեի, նախ դրա մասին կտեղեկացնեի։ Երկրորդը, չեմ պատրաստվում ստորագրել եւ ընդհանրապես նման խոսակցություն չկա։ Հիմա ինչ եմ ես ասել այսօր ազգային ժողովում, կամ իմ ասած ինչ է նշանակում։ Իմ ասածը նշանակում է հետևյալը, որ մենք խաղաղության օրակարգ ենք որդեգրել եւ միշտ էլ ասել ենք, որ այդ խաղաղության օրակարգը իրագործումը ցավոք միայն մի կողմից չէ կախված։ Դա կախված է մի քանի կողմերից, որոնք դեր ունեն այդ պրոցեսում։ Եվ Հայաստանը պատրաստ է խաղաղության օրակարգով առաջ շարժվել։ Պատրաստ է խաղաղության օրակարգով առաջ շարժվել։ Եվ մենք հրապարակային մեր դիրքորոշումները ասել ենք։ Ինչ որ ես այսօր ասել եմ, նախկինում իմ ասած հրապարակային դիրքորոշումներից որևէ բանով չի տարբերվում, սիրելի հայրենակիցներ։ Ադրբեջանը առաջարկել է խաղաղության պայմանագրի համար կետեր։ Մենք ասել ենք, որ այդ կետերում մեզ համար անընդունելի ոչինչ չկա, բայց մենք կարծում ենք, որ դա հայաստան-ադրբեջանական օրակարգի ոչ բոլոր հարցերն է ներառում։ Մենք մեր հերթին ավելացրել ենք, լրացրել ենք այդ օրակարգը, ինչի մասին հրապարակում է տեղի ունեցել, ինչի մասին է այդ օրակարգը, որը ներառում է նաև Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքները, անվտանգության երաշխիքները եւ սրանից բխող համապատասխան կարգավիճակը կամ սրանից բխող այն պայմանները, որոնք երաշխավորում են Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգությունը եւ իրավունքների իրացումը։ Ինչու եմ ես խոսել այսօր Հայաստանի Հանրապետության 29,000 30,000 քառակուսի կիլո, 29,000 հիմա թիվը խորթայ Հայաստանի հրճակման մասին, որովհետև այսօր ոտնձգությանը ենթարկվում Հայաստանի Հանրապետությունը, հենց այդ Հայաստանի Հանրապետությունը, այն սովետական հանրապետության, հայկական սովետական սոցիալիստական հանրապետության տարածքի վրա։ Եվ մենք ասում ենք, որ այդ տարածքը, տարածքի տարածքային ամբողջականությունը մեզ համար քննարկելի, սակարկելի, մեզ ասում են միջանցք։ Մենք ասել ենք, ժողովուրդ ջան, ասել ենք, որ մենք Հայաստանի տարածքով միջանցք որևէ մեկին չենք պատրաստվում տալ։ Չենք տալու, ոչ թե չենք պատրաստվում տալ, այլ չենք տալու։ Մենք թուղթ չենք ստորագրելու որևէ, որով տարածքային ամբողջականությունը, հիմա իմ մոտ ցույց է տալիս, որ ընդհատվում է, հույս ունեմ այնքան չի ընդհատվում, էլի, որ էլի խոսքերս մանիպուլացնեն։
Մենք այդպեսի թուղթ չենք ստորագրի երբեք, որ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը որևէ ձևով կդնի կասկածի տակ. Բացառվում է նման բան. Եվ ես ուղիղ ձեզնից յուրաքանչյուրի աչքերի մեջ նայելով սա ասում եմ, որտեղ սա տրամաբանը, այլ բան չեմ էլ կարող անել, որևէ մեկը չի կարող անել. Ուրիշ բան, որ չենք էլ ուզում, չի էլ կարող քննարկվել. Շատ պարզ բան եմ ասել. Եվ ես ուզում եմ, որ սա շատ լավ առիթ է, որ այդ ինֆորմացիայի աղբյուրներին այսօրվա դեպքով շատ կոնկրետ վերաբերմունք արտահայտեք. Հիմա ես ճիշտն ասած, եթե ճիշտ եմ հասկանում, խոսքը նրա մասին է, որ ես կամ ինչ-որ թուղթ եմ ստորագրել, կամ ինչ-որ թուղթ եմ պատրաստվում ստորագրել. Եթե խոսքը առաջիկա տասնամյակի կամ չգիտեմ ինչ-որ ժամանակաշրջանի մասին, նախ ես պայդրությամբ ոչ մի թուղթ չեմ ստորագրել. Տենց բան նախատեսված չի եղել, ժողովուրդ ջան. Թղթի նախագիծ չկա այսօր իմ սեղանին դրած, որը պիտի կամ ստորագրվի, կամ չստորագրվի. Առաջիկա օրերի համար էլ այդպիսի բան նախատեսված չի. Այս պահին ընդհանրապես որևէ բան, տեքստ, թուղթ չկա, որ կամ ստորագրեմ, կամ չստորագրեմ. Եվ ես ուզում եմ, որ այս փաստի որեք այն աղբյուրների նկատմամբ, ովքեր դա տարածում են. Դա արվում է մի բանի վրա, ինձ ասում են այսօր զինվորներն են սահմանից զանգում, ասում են, այդ ճիշտ է, որ թուղթ է ստորագրվել, ասինքն էլ չենք բանանում, մեր սահմանը չենք պահում. Ինձ ասում են, որ ադրբեջանական կայքերը, այդ վերնագրերը տարածում են բոլորում, որ արդեն համարյա պաշտոնական լրահոսի կարգավիճակ է ստացել. Ես կարծում եմ ամբողջը ասեցի, թուղթ չկա, չեմ ստորագրել, նախագիծ չկա, որը կամ պիտի ստորագրեմ, կամ պիտի չստորագրեմ, առաջիկա օրերին, մեր չասեն, վայ ասում առաջիկա օրերին, այսօր վաղը չէ, այն մյուս օրն է ստորագրելու, չկա տենց նախագիծ. Մենք ասում ենք համապարփակ լուծման պատրաստ ենք գնալ. Այսօր ինչ է իմ մեսիջը ինչ է, որ Հայաստանի պետական շահին հակասում է, Հայաստանի տարածքային ամբողջականությանը հակասում է, ինքնիշխանությանը, անկախությանը հակասում է. Եվ այսօր մեր տարածք, մեր երկրի նկատմամբ հարցակում չեմ անում բոլորիդ համախմբվել պետականության շուրջ, որպեսզի մենք իրար հետ պաշտպանենք Հայաստանի ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը. Չնայած Ղարաբաղի մասին էլ եմ խոսել, այդպես Հայաստանի մասին խոսել, որտեվ հարցակման սոտքից միջև հին հանդ, բա ինչի մասին խոսամ։ Եվ ասում են, որ սա մեր հայրենիքը, մեր Հայաստանի Հանրապետությունը, մեր հայրենիքը ավելին է, քան սրբությունը, սակարկման ենթակա չի, ժողովուրդ։ Այսօր ես սա եմ ասել ազգային ժողովի ամբիոնից, եթե որ մեկ այլ կերպ ամտացում, թող ասի այլ կերպ ամտացում, բայց էլի եմ ասում, չի երկարացնեմ հերևի, ոնց որդե իմա մտացում եմ ինչ նյուանս բաց թողեցի, որ եսի էլի կմանիպուլացնենք, ասենը հն, ասեց այսօր չկա, երեկ չէ, բայց ինչքան հասկացա, ինֆորմացիա նրա մասին ա եղել, որ թուղթ ա ստորագրվել, ավ չկա, բացառված ա տենց բան, որևէ չկա տենց բան, ժողովուրդ ջան, եթե հիմա որևէ մեկը ասի, վայ ես աչքովս տեսա, որ թուղթը ստորագրվել ա, չհավատակ, էլ չեմ ասում նախորդ անգամ վա, եթե չեմ սխալվում, անցած տարվա մայիսին, բաներ էին, սկրինշոտ, ինչ-որ թղթերի կոպիաներ էին բան արել, մամուլում բանում սոցիալական ցանցերում հրապարակել, հետո ինչ պարզվեց, այն թուղթը, որ ստորագրել եմ, 2020 թվականի նոյեմբերի 9-ին, ես կարող եմ ասել, նորից կարող եմ ասել, այն ժամանակ էլ կարող եմ ասել, այդ թղթի ստորագրման ամենամեծ պատճառը եղել այն, որ ես հասկացել եմ, որ եթե թուղթը չստորագրեմ, մի քանի 1000 զինվոր
20000 զինվոր հայտնվելու շրջափակման մեջ։ Բայց դրա մասին խոսել ենք հիմա չարժի անցալից խոսք։ Թուղթ չկա, նախագիծ, թղթի նախագիծ չկա, այդպիսի խոսակցություն չի եղել ընդհանրապես։ Իմ մասնակցությամբ, մեր քաղաքական թիմի մասնակցությամբ, Հայաստանի պաշտոնյաների մասնակցությամբ այդպիսի խոսակցություն չի եղել։ Իսկ այսօրվա իմ ասածը Հայաստանի տարածքի հետ կապված իմաստներն ա եղել, որ մենք միջանցքով կլինի, այլ բանով կլինի, չենք պատրաստվում մեր ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը սակարկման առարկա դարձնել, չենք պատրաստվում, եվ ճիշտ եմ ասել, բայց մյուս կողմից էլ ես, հա, կարևորը, որ մյուս կողմից էլ ես հայտարարել եմ, որ նաև մյուս կողմից մենք չենք խուսափի պատասխանատվությունից, եթե տեսնենք, որ թեկուս ոչ երազանքային, բայց այնուամենայնիվ կա մի լուծում, որը չի հատում Հայաստանի շահերի կարմիր գծերը, մենք նաև դրա պատասխանատվությունն ենք պատրաստ ստանձնել։ Եվ գնալ այդ լուծումներ, որտեվ հա իշխանությունը կարա միշտ բան անի, այնպիսի տպավորություն մեզ միշտ մեղադրում են նրա մեջ, որ մենակ ասում ենք բաներ, որ ժողովրդի ականջին հաճելի լինեն։ Ոչ, ես ասել եմ այսօրվա իմ ուղերձը նրա մասին ա, որ եթե լինի այնպիսի տարբերակ բանակցությունների արդյունքում հնարավոր լինի գալ մի թղթի, որը մեր երազանքների թուղթը չի, որը մեր երազանքների փաստաթուղթը չի, բայց այնուամենայնիվ բան անենք, վերլուծենք, որ դա այնուամենայնիվ Հայաստանի շահերին օգուտ է եւ երկարաժամկետ առումով Հայաստանի համար խաղաղություն եւ անվտանգություն ապահովում, մենք այդ թուղթությունը ստանձնել, մեր ժողովուրդը կասի, բայց սա մեր երազանքների թուղթը չի, ինչ եք ստորագրել, մենք ասենք ժողովուրդ ջան, որովհետեւ մեր երազանքների թուղթը չի, բայց այնուամենայնիվ տեսեք, փաստ 1, սա Հայաստանի համար ապահովում է տևական առաջիկա 100 տարվա համար խաղաղություն, փաստ 2, սա Հայաստանի համար ապահովում է տևական առաջին 100 տարվա համար անվտանգություն, փաստ եւ այսպես շարունակ, եւ հա պետք է մի քիչ ճկուն լինենք, այնտեղ չի, որ լուծումը պետք է ձեռնտու լինի մենակ մեզ, 2018-ից այդ եմ ասել, որ լուծումները պետք է ձեռնտու լինեն բոլորին, որ լուծումը բան լինի, կյանք ունենա, որովհետեւ կարելի է թուղթ ստորագրել, ասել հա լուծում եսին, հա հաջորդ պահին այդ ամբողջ ճարտարապետությունը քանդվի փլուզվի, սրա մասին է խոսքը։ Բայց այսօրվա ավելի կարևոր ուղերձը, տեսեք, մենք տեղեկատվական անվտանգության մասին շատ ենք խոսում, եւ այսօրվա դեպքերը դրա ամենավառ օրինակն են, օրինակ մեկը կարա, այդ մեկը, այդ հանցագործ մեկը, որը չգիտես ում պատվերով աշխատում, եթե հենց պետք է պարզել, կարա ասենք ասի, «Վա, հենց հիմա այս ստորագրել ա, դա տեսեք չի երևում, ես ուրա բա, բա, հենա թուղթը ստորագրել ա, չգիտեմ, ինչ ա եղել, ես ա արել, են ա արել, ու գնաց, ու սահմանները դատարկվեցին»։ Ես մեր բանակի զինված ուժերի բոլոր զինվորներին կոչեմ անում, պինդ, ինչքան հնարավոր ա պինդ կանգնել, ոչ թե կոչ եմ անում, այլ հրամայում եմ կանգնել մեր երկրի սահմանի, մեր երկրի տարածքային ամբողջականության պաշտպանության դիրքերում, չտրվել մանիպուլյացիաների, կրկին խոնարհվում եմ մեր բոլոր հերոսների առաջ, ովքեր իրենց կյանքով են պաշտպանում հայրենիք, եւ ուզում եմ վաղուց, եթե չեմ մտես այս հեռախոսային, ուզում եմ ասել, որ մի րոպե չկասկածեք, մի րոպե հանկարծ չկասկածեք, որ մենք հայրենիքի դեմ ինչ որ բան կանենք, ինչ է որ տպավորություն կա, որ մենք հայրենիքի դեմ ինչ որ իբր բան ենք արել, մի րոպե չկասկածեք,
Mi varkian ankam chkastatsek. Sirumem bolorit.